պատմություններում։ Եվրամիության դիտորդները մենք պետքա գնահատենք իրենց ստեղ գտնվելը մեզ օգուտ տալիս է, թե օգուտ չի տալիս։ Եթե մեզ օգուտ դա տալիս է, այսինքն Հայաստանի Հանրապետությանը, եթե դա օգուտ է, միանշանակ իրանք պետքա շարունակեն մնալ։ Եթե օգուտ չի, ուրեմն պետքա գնան։ Պետքա գնան։ Եվ նորից եմ նորից ասեմ, եթե օգուտ են պետքա մնան։ Հիմա օգուտ են, թե օգուտ չեն։ Ես այս պահին չեմ կարող ասել։ Ես լսել եմ մի հայտարարություն, որ Եվրամիության դիտորդները Հայաստանի Հանրապետության տարածքում զբաղվում են հետախուզական գործունեությամբ։ Զախարովայինը թե Ալիևինը։ Զախարովայինն եմ ես նոր եմ լսել։ Հերքում դեռևս չեմ լսել։ Հա, պետքա հերքեն։ Իհարկե, իհարկե։ Հա։ Գրավոր, էդ է գրավոր։ Չէ, պետքա հերքվի դա, կամ պետքա պարզաբանվի։ Ես ձեր կուսակցության կարծիքն եմ ասում, և ձեր։ Նրանք պետքա մնան, թե պետքա գնան։ Ցանկացած գործողություն, որը օգուտ է Հայաստանի Հանրապետությանը։ Հիմա այդ օգուտ է, թե չէ, ես չեմ կարող այս պահին ձեզ ասել, որովհետև ես չգիտեմ խորքային ինչ կա անտեղ։ Մինչև այս պահը ես տեսել եմ, որ որևէ օգուտ չեն տվել իրենք, որովհետև երբ որ լինում է էսկալացիա, երբ որ կրակում են մեր սահմաններում, եվրոպական դիտորդները ոչ մի գործողություն չեն իրականացնում։ Այսինքն, որ գաք իշխանության, նրանց պետքա հետո կամ պետքա իրանք սկսեն աշխատել արդյունավետ, կամ պետքա գնան։